Պարոն Գյուլնազարյան փառաքարում է նախընտրական տրամադրություն, ԿՊ-ն ինչ ցուցակով է հանդես գալու եւ այստեղ էլ է դրամահավաք իրականացվում։ Նախ շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ ուշադիր եք նաեւ մեր համայնքի այս ընտրական process-ին, այո, ինչպես նշեցիք, փառաքարում եւս ընտրություններ է, իսկ ցուցակի մասին արդեն իսկ մենք տեղադրել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովում, կարող եք ընտեղից մեր ընդհանուր կայքից ծանոթանալ։ Ինչպիսին է հիմա մթնոլորտը այստեղ, քանի ուժ է առաջադրվել։ Առաջադրված են 4 ուժեր, մթնոլորտը բնականաբար խաղաղ է, համեմատաբար ավելի խաղաղ է, քան ներկայացրել էին մի քանի օր առաջ մեր գործընկերները, հուսով եմ այդ խաղաղ ֆոնի վրա էլ կընթանան ընտրությունները ու ժողովրդի ընտրած տեխնացուն նորից կընտրվի համայնքի ղեկավար։ Նախորդ անգամ ձեզ չհաջողվեց ընտրվել։ Ուրեմն ասեմ, դուք ամեն ինչից լավ տեղյակ եք, ժողովրդի ընտրած տեխնացուն, որ մենք չլինենք կոալիցիոն համագործակցության արդյունքում սկզբից կառավարեց Մինասյան Դաշինքի Մինասյան Դավիթը, այնուհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ես։ Բայց ով ավելի բավականաչափ ձայներ հավաքի։ Բավականաչափ ոչ մեկ, ձեր ասած բավականաչափը 51 եւ ավել տոկոսներ, 50 եւ եթե թույլ եք տալու հարցին պատասխանեմ տվեք, եթե չէ խնդրում եմ մի տվեք։ Հիմա մենք պիտի հարցը տանք, դուք հասկանում եմ, չեք թողում։ Եթե հարցը չլսեք, չեք կարող պատասխանել։ Հարցը լսել է, ուզում եմ պատասխանեմ, ընդհատում եք քեզից։ Խնդրեմ արգանք պահեք։ Լսում եմ ձեզ։ Աջափնյակում տեղի ունեցած հայտնի սպանությունից հետո, որին նաև դուք եք ներկա եղել, դուք որոշեցիք հրաժարական տալ, որպեսզի գործը ինչ խոչընդոտեք, որպեսզի քննությունը արդարացիորեն տեղի ունենա։ Շատ ճիշտ է։ Հետո պրայմերիս եղավ, չգիտես ինչպես դուք Պարզվեց այդքան է սկզբունքային ցուցաբերել, ներողություն, այդքան է սկզբունքային մոտեցում չեք ցուցաբերել եւ առաջադրվեցիք։ Դուք պրայմերիզով մասնակցեցիք։ Հիմա ուզում ենք հասկանալ ինչու հրաժարական տվեցիք, հետո ինչու մասնակցեցիք, այլ տեխնացու չունիք ԿՊ-ն ձեզնից բացի։ Ձեր տված հարցին իսկ արդեն դուք պատասխանեցիք։ Հրաժարական տվել էի այն պատճառով, որպեսզի նախաքննությանը ոչինչ չխոչընդոտի, ասեք օծեները չլինեն, որ ԿՊ-ի տեխնացուներ դրա համար սենց, դրա համար նենց։ Հրաժարականը տվել եմ նախաքննության ընթացքում թե քննչական մարմինը, թե դակախազությունը տվել են իրենց եզրակացությունը, որ այո, ես ընդհանրապես այդ միջադեպի հետ կապ չունեմ, ասեմ ավելին, հենց կոնկրետ այս մոդելի, որ հեռախոսը ձեռքումս է, այս հեռախոսն էլ ամիս ու կես եւ ավել գտնվեց իրավապահ մարմինների մոտ ամբողջ նախաքննության ընթացքում ու հաստատվեց այն փաստը, որ այո, ես միջադեպի հետ ընդհանրապես կապ չեմ ունեցել, այդ հարցին էլ կպատասխանեմ։ Այո, դեպքի վայրում եղել եմ, դեպքի վայրում իմ տեղը կարող եք լինել նաեւ դուք։ Ունենայիք մեքենա այդ լվացման կետում հերը ձեզանից իհարկե, այդ լվացման կետում փորձեք լվալ ձեր մեքենան, կողքը ավտոտեղ պասարկման կետը, փորձեք սարքեք ձեր մեքենան։ Դուք եք ձեր անձնական մեքենա լվանում, որպես համայնքի ղեկավար դուք եք գնում ձեր մեքենա լվանում։ Էս իմ մեքենան է անձնական։ Այո, ես քշում եմ իմ մեքենան, գնում եմ ինչ որ մի հատ տեղ մոյկա։ Եք ձեր մեքենա լվանում, երբ որ այդ կրակոցը սպանությունը եղավ։ Ես չեմ ասում ես այդ ժամանակ լվանում էի, ասում եմ իմ տեղը դուք կարող եք լինել ու այդ մոյկան 24 ժամ բաց է։ Հա, բայց դուք գնացել եք ձեր մեքենա լվանալու, որ սպանություն եղավ այդտեղ։ Ես գնացել էի ավտոտեղ սպասարկման կետ։ Ժամը քանիսին։ Ժամը 8-ին։ Երեկոյան 8-ին է դեպքը, 8-ից կեսա։ Հա, գնացել եմ այնտեղ։ Երեկոյան 8-ին է եղավ։ Հա, ինչ որ խնդիր կա։ Չէ, ուղղակի ուզում ենք հասկանալ հարցին։ Սպանության ժամի հետ կապված կոնկրետ չեմ կարող ձեզ ասել։ Դուք ուղղակի եղել եք այն ժամին այնտեղ, որովհետև ձեր ոտքին էլ են կրակել։ Այո։ Այն ժամին եք եղել, երբ սպանությունը տեղի ունեցել։ Երբ կրակոցը տեղի ունեցել, այո, ես այդ ժամին տեղ եմ եղել։ Եթե տեղ եղած չլինեի, կարծում եմ կպած չէլինի։ Միամիտ կպավ, ոնց կպավ։ Դուք դիմեցիք բժշկական օգնություն ստացաք։ Գնացել եմ ստացել։ Ինչպես է ներկայացվեց, որ դուք ոնց կա կարգավիճակ ունեք։ Այո, դուժողի կարգավիճակ ունեմ։ Չէ, վկայի կարգավիճակ չունեմ։ Սկզբնականում որպես վկա, քանի որ ներկա եղել, այնուհետև նախաքննությունը պարզեց, որ այո, ես եղել եմ ընդամենը դուժող։ Մոտ ինչքան ժամանակ է այդտեղ եք, պարոն Գյուլնազարյան, որ դրանից հետո արդեն իսկ դեպքը եղավ, ինչպես ասում են, դուք ուղղակի պատահաբար հայտնվեցիք։ Մի 15-20 րոպե ոչ ավելի։ Ո՞վ էր այդ պահին մթնոլորտը, թե ինչ որ լարվածություն կար, մարդիկ կային հավաքված, ինչ որ կռվի։ Հիմա, հա,
Ոչ մի բան, մթնոլորտ բան չկար, կեսը մեքենան, մի 4-5 բոքս կա, մեքենաներ էին սարկում, տերերն էին, արհեստավորներն էին, լվացման կետում համ լվա ինքդ կա, համ լվացողներ, տենց խառը ու նորմալ վիճակ էր։ Հետ առողջություն չեք ունեցել։ Ընդհանրապես, ձեզ ավելի շատ եմ ճանաչում, քան թե այդտեղ ներկա գտնված ինչ-որ Այդ մեկին։ պատմության մեջ գտնվող ոչ մեկի հետ առողջություն չեք ունեցել, ընկերական հարաբերություն։ Ունեմ ընկեր, ով այդ տարածքի տերն է։ Տեղ ստասակման, այսինքն Հա։ Պարոն Գյուլազյան, վերջերս նաև Մերձավանում սպանություն տեղի ունեցավ, որը ասում են քաղաքական հողի վրա է, համենայն դեպս Մերձավանի բնակիչներն են այդպես նշում, ինչով է պայմանավորված, որ ձեր ղեկավարած խոշորացված համայնքում անընդհատ ինչ-որ կրիմինալ պատմություններ են, սպանություններ են, ինքներդ եք հայտնվում մի վայրում, մեքենա եք լվանում, չգիտեմ ինչ եք անում ու այդտեղ կրակում են ձեր ոտքին։ Ձեր ասածը մեկը մյուսի հետ կապ չունի, ասեմ նախ ցավում եմ այդ երիտասարդի համար, հետո իմ Շահումյանում եղած դեպքը Մերձավանի սպանության հետ ընդհանրապես կապ չունի ու չարժի մեկը մյուսին կապել, ամեն դեպքում կխնդրեմ հարգանքով լինեք, շատ ջահել երիտասարդ է մահացել, մենակ լուր տարածելու, լուր տեղադրելու համար չարժի այդ մահացած ջահել երիտասարդի անունը շոշափել, լավ, խնդրում եմ ամենայն հարգանքով։ Հարցնում եք ինչու է ձեր ղեկավարած խոշորացված։ Չէ, դուք ասում եք մեկը սպանություն լինում, ձեր անձի շուրջ ինչու է կրիմինալ պատմություններ անընդհատ։ Ինչն է բաժանում։ Իմ անձի շուրջ հարգելի Լիա ջան, ես մի հատ կարող եմ ես էլ ձեզ հարց տալ։ Դուք իմ հարցին պատասխանեք։ Հենց հարցով պատասխանեմ ձեր հարցին։ Ինչ կապ ունի իմ ներկայությունը կամ իմ շուրջ պատտվելը, եթե Մերձավանում սպանություն եղել։ Ես ինչ կապ ունեմ դրա մեջ։ Ինչ գեղեցիկ ժպիտ ունեք։ Շնորհակալություն, բայց Ասեք։ դուք հայտնվում եք անընդհատ կրիմինալ պատմությունների մեջ։ Ինչու։ Երբ անընդհատ ին Ձեր նկատի ոտքին են կրակել։ Կարճ ժամանակ հետո դուք հրաժարական տվեցիք, հետո Շատ կրիմինալ է իմ հրաժարական տալը։ Հետո Մերձավան համայնքում, որը խոշորացված համայնք է Փարաքարի կազմում, սպանություն տեղի ունեցավ։ Թիվլիզել պոեզա շուրեք է, էլի իմ հետ կապ ունի։ Մերձավանի Այն ինչ որ ձեզ հետ կապ ունի, մի անհրաժացրեք։ Չէ, բայց դուք շատ անլուրջ հարց եք տալի։ Մերձավանում սպանություն ա եղել, ինձ ասում եք ձեր շուրջ նորից կրկակ։ Համայնքապետը եղբորն է սպանել։ Համայնքապետն Մի քիչ բացվի ձեզ խնդրում են ձեր ընկերները։ Հիմա բացված եք։ Ես էլ բաց ասեմ ձեզ, որ հարգելի Լիա ջան, Մերձավանի կատարված սպանության հետ ընդհանրապես ես առնչություն չունեմ, ու ընդհանրապես ոչ մի կապ չունեմ։ Ինչ վերաբերվում է Շահումյանի դեպքին, դրա մասին էլ արդեն ասեցի։ Այդ սպանությունը ինչու է եղել ձեր ղեկավարած համայնքում։ Տարիներին երևի նկատի ունեք։ Համայնքներից մեկում սպանություն է տեղի ունեցել։ Շատ վատ է, որ սպանություն ա եղել։ Եղբորն է սպանել։ Շատ վատ է, որ սպանություն ա տեղի ունեցել, իսկ սպանություններ միայն մեր համայնքում չեն տեղի ունենում, ցավոք սրտի հանրապետությունում, հանրապետությունից դուրս մարդկության մեջ միշտ էլ եղել է։ Չի կարելի դա կապել մեզ հետ, լավ։ Մերձավանցիները ասում են քաղաքական հողի Սխալ են ասում, ովքեր ձեզ ասում են, ես հերքում եմ այդ փաստը։ Համայնքում արտահայտ դիմընտրություններ են եւ հիմա այստեղ շատ է շոշափվում սոցիալ-նախարար Նարեկ Մկրտչյանի անունը, որ հենց ինքն է այստեղ կուրացիա անում, ինքն է հավաքում, ինքն է իտոգը տալիս այս ընտրությունների։ Ինչ լավ բառեր եք գտե։ Իտոգը տալի, մա դրա իտոգ հայերեն տարբերակը կասեք։ Չեմ հասկանում ինչ եք ասում։ Իմանա կրիմինալ պատմություններով Դուք ամեն հարցի մեջ կաք, թույլ տվեք մեր ընկերոջն էլ պատասխանեմ, ձեզ հարգանքով։ Իմաստը Եթե դուք չեք կարողանալու հարց տալ, թողեք միանգամից Լիան տա, բոլոր մենակ Լիայի հարցերին պատասխանում։ Դե չի թույլ տալի ձեր գործընկերը ձեզ պատասխանը։ Ընտրական գործընթացին։ Նարեկ Մկրտչյանը նույնիսկ երկրում չի, ասեմ ավելին ձեզ։ Կարող է հերավար, Հերավար թե մեջից ես տեղեկություն չունեմ, ձեր ասացի հետ կապված, իսկ Նարեկ Մկրտչյանը այս համայնքի բնակիչ է, այս համայնքում ծնվել է, այս համայնքում մեծացել է ու բնականաբար Նարեկ Մկրտչյանը եւս համայնքի բնակիչ լինելով կարա իր ձայնը տա, իր նախընտրած կուսակցությունն ու տեխնացությունը։ Նարեկ Մկրտչյանի եղբայրը մեքենան վարում է այլ պետհամարանիշներով։ Դուք տեղյակ եք որպես համայնքի ղեկավար կեղծ համարանիշներով մեզ նման ինֆորմացիա են փոխել։ Մկրտչյանի եղբայրը իմ ստեղ գալուց ձեզ հանդիպելուց մի րոպե առաջ մենք իրար բարևեցինք ու իրանց նույն համարանիշներն է իրանց վրա չկա տենց բան։ Նրան տեղեկություն կա, որ այս օրերին դպրոցներ, մանկապարտեզների աշխատակիցներ արդեն սկսվել է նախընտրական շրջանը եւ պարտադրանքներ կան, որպեսզի գնան եւ ընտրեն Լյուդվիգ Գյուլնազարյանին։
Ում կողմից է պարտադրվածությունը, կասեք, տեղական իշխանությունները։ չկա նման բան։ Այլապես աշխատանքից կհեռացվեն։ Չկա նման բան, հերքում եմ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը Գյումրիում խոսելով տեխնացուների մասին ասել էր, որ առաջադրված տեխնացուները իրենց հատ թալանը պահելու համար են առաջադրվել 30 տարվա, օրինակ էստեղ էլ է այդ նույն տրամաբանությունը ըստ ձեզ։ Ուրեմն ասեմ ձեզ, ես իմ անցած հարցազրույցներում եմ նշել 16 երկար ու ձիգ տարիներ համազգեստով ծառայել եմ իմ երկրին, իմ սահմանին, իդեպ ասեմ եղել եմ սահմանապահ ու գիտեմ թե սահմանի, թե նրանից ներս գտնվողների համ արժեքը, համ նրանց հետ փոխհարաբերությունները, համ մնացած բաները։ Իսկ ինձ ոչ մի բան չի խանգարում ծառայել համայնքին արդեն իսկ քաղաքացիական հագուստով։ Նույն ծառայությունը, որը ես իրականացել եմ սահմանին, ուղղակի ֆորմատի տարբերությամբ ծառայում եմ հիմա էլ Փարաքար համայնքում ու այո, պահվելու է այն ինչ որ փորձել են գողանալ, չենք թողալու որ գողանալ։ Պարոն Գյուլնազարյան, այս տարիներին գողանան։ Ինչը մեր տարբեր վարչական շրջաններում ունեինք մանկապարտեզի տարածք, որը իմ կառավարման օրոք հետ ենք բերել նորից համայնքի բալանս։ Ունենք բուժ ամբուլատորիայի շենք, հետ ենք բերել, ինձ թվում է ուրախացնող լուրեր եմ ձեզ ասել, դուք էլ չէ որպես հայք ուրախանաք։ Range Rover հետ չեք բերել։ Range Rover չէ, որ իմանամ, բայց տարածքա անօրինական հետ կբերենք։ Հարցից քիչ եք ուզում պատասխանեք։ Ասեցի դուք որպես քաղաքացի Պաշտոնյան։ հասկացա, մի հարց էլ ես եմ տալի որպես հայ, իրավունք ունեմ որպես հայ եմ ձեզ հարց տալիս։ Որ մանկապարտեզի տարածքը դրված պատեր շարած։ Պատը որ հետ ենք բերել, հա, ես ասեցի որ հետ ենք բերել։ Չէ, դրանից առանձին, օկուպացված նաև բան կար, ամբուլատորիայի շենք կար, դիմացը պատ շարած։ Հետ ենք բերել, հիմա ես խորհուրդ կտամ գնաք, գտնվում է Նորակերտ համայնքում։ Դրա տեղը այդ պատը քանդել ենք, բերել ենք նորից բերել ենք համայնքի տարածք, երբ միասնական լինենք։ Ում շուրջ եք միասնական չէր, պարոն Գյուլնազարյան։ Ով պարակտեց, պարոն Գյուլնազարյան։ Որ ասում եք, երբ որ միասնական լինենք, ով պար։ Դուք ասում եք 20 տարի, ճիշտ եմ հիշում, սահմանապահ 16 տարի սահմանապահ ծառայություն եք իրականացրել, սահմանին եք եղել, գիտեք ամեն մի թուփը, քարը Հայաստանի Հանրապետության եւ նաեւ Արցախի։ Ով պարակտեց։ Եվ ինչու պարակտեց։ Ես ասել եմ ինչ-որ մեկը պարակտեց։ Ասում եք միասնական չենք, միասնական Արցախի թեման իմ ներողություն, Արցախի թեման իմ համար շատ խոսում Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացրել են ադրբեջանցիները։ Հիմա դուք խոսում եք մի ամբուլատորիա հետ բերելու մասին, բայց Հայաստանի Հանրապետության դուք չուզեցիք լսել։ Չէ, մենք շատ ու շատ չուզեցիք լսել։ Ունեցին ձեր Range Rover-ներն էլ, ձեր Brabus-ներն էլ շատ ողջունում ենք, որ կարողանում եք։ Մերը Lexus չողջունեցիք։ Հատիկ հետ բերել։ Հիմա հարցը այս, բայց ադրբեջանցիների օկուպացված տարածքները երբեք հետ բերելու։ Իշխանություն է։ Այդ հարցին էլ ձեզ պատասխանեցի։ Իսկ ձեր հարցին էլ պատասխանեմ, որ երկարուձիգ տարիներ Արցախ, այո, Արցախը իմ համար շատ ցավոտ թեմա է։ Ես իմ ընտանիքում էլ ունեմ առաջին պատերազմին Արցախում իր կյանքը Արցախի պաշտպանության մեջ դրած իմ քեռին Ռազմիկ Արշակյանը, մեր ընտանիքում այդ հարցը միշտ էլ ամենաբարձր մակարդակի վրա է։ Այ որ մի օր առիթ ունենաք գաք մեր տուն, կտեսնեք մեր ընտանիքի, մեր ամենասուրբ պատին փակցված մինչև հիմա այն նկարը, որի առաջ մենք խոնարհվում ենք։ Ուրեմն շնորհակալ եմ ձեզ, հուսով եմ հայկական է թե ոչ։ Ժամանակահատվածը, որ ես պատասխանեցի ձեր հարցերին, որ ասեք հայկական է։ Ես ոչ գործընկերոջս հարցին պատասխան։ Ես չեմ ասում ինչ որ մեկը կջղայնանա կամ չի ջղայնանա։ Խնդրում եմ, այսքանով սահմանափակվենք, ես ձեզ հարգեցի, դուք էլ հարգեք իմ իրավունքը, թույլ տվեք գնամ աշխատեմ։ Լավ, որ ձեզ։